վտանգավոր է Հայաստանն առանց Արցախի ապագա չունի թեզը։ Եվ նպատակը Հայաստանն է ոչ թե Արցախը։ Խնդիրը չի կարող այդ տարածքը Հայաստանին է, խնդիրը չի կարող գնալ այդ տարածքը Հայաստանին է համարելուն, խնդիրը պետք է գնա։ Այդ մարդիկ Ադրբեջանի ներսում վտանգված են, թե ոչ։ Էդի Ալիևն ասել։ Վիգեն Վիգեն Խաչատրյանն ասել։ Խաչատրյանն ով է, ընդհանրապես ով է։ ՀՀՇ։ Դե որ ՀՀՇ, всё ասեցիք պատասխանը։ Հիմա կպական պատգամավոր է։ Դուք ասեք այդ Պատասխանը ասեցիք, դե հիմա սաղել ՀՀՇ-ների կարող է սրանք ուրիշ է։ ՀՀՇ-ն հետ է եկել։ Իրանք միշտ էլ էտեն ասեն, ինչ եք ուզում։ Այդ շարժման տղեկ գնացին կռվեցին, այն ժամանակ կապ չուներ, քեզի ՀՀՇ-ին ասում, ՊՊՉ-ին ասում, ինչ էին ասում, կարող գնալ կռվեիր։ Ըստ մնացածները դրանց պետք է աթոռի գալ, վլաստի գալ։ Մեկը ստադիոն խլի, մեկը ես իմ ինչ խլի, սենց խլեցին ամեն մեկը մի գործարան, մի բան իրանցով արեցին, ու տպրծավ իրանց հայրենասիրություն։ Մնացածը հիմա ուզում եք Ղարաբաղը հանձնեք, էլ ինչ եք ուզում։ Այս կտոր լավն է, Սյունիքի ուր եք ուզում գնալ։ Ուզում եք սենց մի 5 կիլոմետրանոց գծով Վրաստանի մեջով սենց ճամփա միջև Վրաստան։ Այսինքն իրանց համար ինչ հայրենիք։ Իրա զավոդին, իրա բանին ինչա, լափամանին, բանին չկպտեն, ինչ ուզում է երկից հանձնել։ Ասեցիք ՀՀՇ պատասխանը տվեցիք, ինքը այդ տեսակն է։ Իրանք այն ժամանակ էլ ուզեցին հանձնել, դրա համար էլ այսօր ինչ օր է։ Դրա համար էլ Վազգենին խփեցին։ Որտեղ ուզում էին հանձնեին, Վազգենը չթողեց, չներեցին։ Հիմա ես չգիտեմ իրանցից որ մեկը, բայց հաստատ մատները խառն էր։ Երեք վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը Գերվամ Նազարյանին է հակադարձում, հա աթեիստ եմ, հարցեր կան։ Սա եւս համար 1 ամբիոնից այսպիսի հայտարարություն է անում իշխանության ներկայացուցիչը։ Վաղն մյուսը գասի, հա կյանքի խոսք եմ, հա Եհովայի դուժած եմ, հիմա էլ վկա չեն դուժած են, չէ փողես, չէ ստանում բանից, հա Եհովայի դուժածներից եմ, հա չգիտեմ ընդ 86-ական եմ ես իմ ինչ եմ, ինչ ուզենք ասեն, այն որ ասում ենք առաջի քրիստոնյա առաքելական եւ այլն, ախր Արժեքներից որ մեկն է մնացել, որ ինչն է մնացել, որ այսօր երեք մեկը ինձ ասում է մշակութային, մեր մտավոր մշակութային գործիչ, ով, շոուվենին բերում ենք ասում ենք մշակութային գործիչ արդեն երկու հատ բանում հի հա ինչ որ տգլոր բանով նկարվել է, դառնում է մշակութային, հայտնի է, всё մշակութային գործիչ է։ Բերենք Պանթեոնում թաղենք եւ այլն։ Ախր ինքնից ամեն ինչ խառնվել իրար, այսօր այն արդեն թացը չորից ոչ ջոկելան, ոնց որ մածուն ու սմետան իրար խառնես, հետո ասես ջոկի արի։ Մածունն ուրա, սմետանն ուրա։ Կլինի, չի լինի։ Սա էլ է լկտիության կոնտեքստում։ Իհարկե ոչ միայն լկտիության, ամենաթողության բեսպրիձելի եւ ամենակարևորը անպատժելիության։ Այսինքն եթե թուրքը ասեր սրանից 4 տարի առաջ մի հատ թուրք գար Երևանում կանգներ ու հայտարարեր, ասեր որոտան, ինչ բառ է, որոտան ինչ Էյվազլի, հա։ Ասեր որ որոտանը Էյվազլինա տեղից են կոմել Ադրբեջան, այդ թուրքին ինչ կանեիք։ Ինչ կանեին, ասեք։ Իսկ այսօր կանգնում են, ասում են եւ դա անպատիժ է մնում եւ դրա համար էլ ամենաթողությունն է։ Ինչ ուզենք ասեն։ Վաղ ուզենք ասեն Երևանի անունը փոխում ենք Երևան։ Որտեվ ադրբեջանական 1973 թվականի էշիշ քարտեզում գրած է Երևան։ Այդ քարտեզն էլ գաղտնի են բանարել տպել 73 թվին, որտեվ սովետներ չեր ընդունի Երևան անունը։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն այսօր այդ Ալիևը որ նստում էր գրքեր էր մտում գրում, դե պարզ է ինքը չէր գրում, իր համար գրում էին Ադրբեջանի պատմություն, բան, սրանք էդ են կարդում։ Սրանք էդ են կարդում, տես ուզում էին գնային հրապարակում, բանը բացեին, ինչա։ Այդ տակը, որ քանդեցին մի երկու հատ ինչ-որ մուսուլմանական ոճի ինչ-որ բաներ են, շինություններ են տեսել, գնանք շուտ բացենք թանգարան սարքենք, արա Երևանի թողել եք, կարմիր բլուրը թողել եք, դու այ, դե արի բերանս ինչա գալի, դուք գնաք այդ երկու հատ ոչլոտի գոմերը, որը տեղ եկել են ժամանակին գրավել են, ասենք երկու հատ էլ գոմ են սարքե, ասենք թե երկու հատ էլ գոմ են սարքե, գնաք բացեք, հա, էդ եք ուզում ցույց տա։
Ախել ինչ պիտի անեն, չեմ ճոգում, ինչ պիտի անեն, պետք է դաջեն գրեն թուրք, գրեն եսի ինչ որ մարդիկ իրանց տեսնեն իմանան, որ ինչ ուզում անեն, մարդիկ չեն հավատալու։ Հիմի որ գնա դրանցից մեկը վաղը ազգային ժողովում գա նստի գլխին գրած ես թուրք եմ, հարցեր, չէ՞, հարցեր։ Այսօր ասեց ես աթեիստ եմ, հարցեր ունեք արա։ Վաղը կասի թուրք եմ արա, հարցեր ունեք, ու իրոք հարց տվող չի լինելու։ Ասեն ինչա, մարդը չի կարելի։ Օրենք է չի անել, թուրքը, որ ասում ես թուրքը թշնամի է, բան դատում են։ Էլ ինչ անեն, էլ ոնց անեն, էլ ինչ անեն, որ իմանաք իրանք ով են։ Ասենք չեմ անում էլ ինչ կարան անեն։ Երևի Ալիևը, որ ասի ես թուրք եմ, այդքան արդեն չհավատամ ես, ինչքան որ ստեղ եմ տենում այդ թուրքերին։ Էլ ինչ պիտի անեն, բացատրեք ինձ ասեք դրանից ավելի ինչ պիտի անի մարդը, որ հասկանաս, որ ինքը հայատյաց է։ Որ հասկանաս, որ ինքը ուղակի կատարում է օտար ուժերի խնդիրը։ Հայաստանն առանց հայերի ծրագիրը իրականացվում է շատ արագ թափով։ Հայերն էլ բանի համար խելքները իրան չի, որ ասում է արտագաղթելու համար։ Այսօր, եթե ուզենան Հայաստանը վերացնեն, 3 ամսով հայտարարել, որ Շենգեն վիզա պետք չի։ Անելու են, դա էլ են անելու, հիշեք խոսքս։ Էդի կբացեն ես այդ հիվանդությունը բանը իրանց նպատակին կհաստեն ես պատվաստումները այդ բանը միլիարդները կաշխատեն, հետո կբացեն։ Բայց ասում եմ 3 ամիս ասեն Շենգեն վիզա պետք չի, բոլորը կարան գնան Եվրոպա ուր ուզում է, մանավանդ Ամերիկան 3 ամսով սահմանները բացի հայերի համար։ Կապ չունի Ինդոնեզիան բացի, որ ասես։ Մեկ էլ կտենակ, որ սենց այդ բանով ինչա լաստերի վրա ոտով կհաստեն միջև սևծով, ընդե սենց լաստերով, այսենց անելով կգնան բան, որտեղ որ իրանց ընդունում են առանց վիզա։ Ունդե իսկ ասեն հայրենիքը սիրեմ, մեռնեմ։ Մեռնել են ետքը մի անգամ Վարամ Սահակյանը լավ բաները, ոզիները ասեն։ Մեռնել է եկը դիակս տարեք Հայաստան։ Մեռնել է ետքը բայց։ Բա 30 տարի Արցախը ազատագրված այդ հայրենիք գոռացողները չեկան Արցախում ապրեն։ Ես Երևանցի տղա թողեցի գնացի Արցախ, որտեվ Արցախ ոչ մեկ չէր գնում։ Մենակ ասում են հողերը, կարծում եք վաղը որ Արևմտյան Հայաստանը ազատագրեին։ Այդ բոլոր հայերս էս թողելու են գալու են հրեաների նման լցվելու են այդտեղ, հա? Տենց բաներ էլ դելու։ Չէր դելու։ Չարաբաստիկ կապիտուլյացիայի ստորագրման օրը մոտենում են նոյեմբերի 9-ը, ըստ հրապարակումների, ըստ օդում կախված լուրերի, նոր փաստաթղթի հնարավոր ստորագրում է նախատեսվում, ինչ կարող է տեղի ունենալ։ Ես եմ զանգեք Լեդի Գագան կիմանա։ Հալուրջ եմ ասում, այդ սիմվոլիկաները այսօրս են, երկիրը տալիս ենք ամեն օր, ինչ տարբերություն, նոյեմբերի 9-ին թե այսօր, տալիս ենք, այսօր էլ ենք մի բան տվել, վաղն էլ ենք մի բան տալու, միջև նոյեմբերի 9-ը այնքան բան են տալու, այդ սիմվոլիկաները Լեդի Գագաներով, իրանցով, Ալիևով, այս անմեղ սունակներով, բանով պայմանավորվում են, ասենք դրոշի օրն է, պետք է մի հատ էլ նվեր անեն, ոնց են բաները օլիգարխները իրար այդ օրերին նվեր անում, չէ՞։ Դենց այսօր Ալիև ջանը, քեզ ինչ եմ այսօր ուղարկում, ասած, ցավդ տանեմ, այդ վիճակն է իրանց մոտ։ Այդ գլոբալիստական այդ բաներում, մակարդակներում զանգում են Գագային մի հատ երգ գրի, մի հատ այնտեղ նոյեմբերի 9-ը, բայց այս անգամ արդեն 21 թվով մի բան տենց, մի հատ շոր հագի, Փարաջանովից մի հատ գլխակ դի գլխի եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասեմ հիմա սպասում ենք թե կներեք նոյեմբերի 9-ին ինչ անելու, որ հետո գամստի ասեմ վայ, սենց եղավ, հա։ Այսօր պետք է անենք, 3 պետք է անենք, մի տարի առաջ պետք է արածը լենք, պրծածը լենք այս ամեն ինչից։ Գրում ենք համադրական ուղով եւ այլն, պետք է արվի, ուշացել ենք, որ ինձ ասում էին 100-ամյակին Եղեռնի հարցեցին, որ չեք կարծում, որ մենք ուշացնում ենք ժամը, ասեցի ոչ չենք, 99 տարի ուշացել ենք։ 99 տարի, սպասել ենք, որ 100-ամյակ նշենք Եղեռնի։ Հա հիմա էտա, հիմա մի տարին, եկող տարի կլինի 2 տարին, հետո 3 տարին, 4 տարին, հետո 100-ամյակին սեզ կնստեն, մեր թորները, ծորները, կասեն տենց երկիր կար Հայաստան, եթե սեզ թողեն կնա, լուրջ եմ ասում։
Կնստենք ասեն մի հատ երկիր կար այն ժամանակ իմ պապս էլ գնում էր այդպես խոսում էր բան, գործ է պետք անել գործ, էլ ինչ անեմ նորից հրաժարվեմ սա խոսալուց, բայց չի 1-2 անհատով 3-4-10 20 անհատով չի լինելու, գործողություն պետք է արվի, պետք է երկիրը օր-օրի այսօր հիմա ստեյես նստած խոսում եմ Անդեղ մի դավադիր ծրագիր իրականացվում է Հայաստան առանց հայերի ծրագրից։ Այդ է ծրագիրը Հայաստան առանց հայերի։ Սյունիքը կտան ինչ չեն տա։ Հայաստանը որպես սուբյեկտ առանց հայերի։ Հայաստանը շատ են սիրում։ 4 անգամ կրկնեմ եթերում։ Որ ասում են ինքը Հայաստանը սիրում է։ Հայաստանը բոլորը սիրում են։ Բայց առանց հայերի, Ալիևի ուշքը գնում է Հայաստանի համար, Էրդողանը խփնվում է Հայաստանի համար։ Լուրջ եմ ասում, որ ինձ ասում են, դե մի ասա էլի, այս ասենք, որ ասում եմ, այս մարդը, ասենք, արմատներով չէ, հայ չի, չգիտեմ էլի, մի քիչ մտածեք էլի, հերթական Իսրայելի փեսանա, այս այնա չէ, ասում, բայց ինքը սիրում է Հայաստանը։ Ով չի սիրում Հայաստանը։ Տենց մարդ կա Անգլիայի թագուհին գժվում է Հայաստանի համար։ Դրա համար ամեն ինչ անում է, որ վերցնեն այս երկիրը մեր ձեռից։ Հայաստանը բոլորն են սիրել, Աթաթուրքից բռնած, Թալատ Փաշայից բոլորը, բայց չսիրեին կվերցնեին մեր Հայաստանը։ Այսօր մենք խոսալուց մեկը օգտագործում ենք արևմտյան Հայաստան։ 1000-ից 1, չէ՞։ Բայց մենք ընդհանրապես Թուրքիա բառը պետք է չօգտագործենք։ Պետք է ասենք արևմտյան Հայաստան, արևմտյան։ Այս երկրի անունը պետք է փոխեինք։ Այս ժամանակ հələ երբ ենք առաջարկել մենք գիտեք, որ սա պետք է կոչվեր Արևելյան Հայաստանի Հանրապետություն։ Որ իմանային, որ սա ոնց են հիմա իրանք այնտեղ դնում, ես իմ հյուսիսային թե հարավային Զանգեզուր եւ այլն, ուզում են փոխեն, չէ՞։ Բայց իրանք մեզից առաջ են գնում ամեն ինչով, որտեղ մենք էշիական ժամ քնած, խաղս մթերեմ, ձուգնս բռնեմ, էլ ինչ կան դե։ Ես չգիտեմ, իրան արսեք, ինչի՞ չեք կարծնում իրա։ Որտեղ է։ Բարի թռիչք է, ինչ իրա գործառույթներով вообще ինչի ստեղծեցին, ոնց ստեղծեցին, այս համակարգում ինչն է աշխատում, ինչը չի աշխատում։ Մի քիչ ինձ այդքան անհասկանալի է այդ ամեն ինչը։ Ասենք ինչ իրավունք ունի ինքը անի։ Իրավունքն է։ Նախագահի ազդեցություն։ Հա, ինչ ունի։ Հայաստանի պետական սահմանների պահպանող, դե կներեք ինքը ոչ մի բան չունի, բայց ամեն մի թուղթ է դիմում։ Բա ինչ են դա, բա ինչ, դե թող մի հատ պեչատ դնեն այնտեղ։ Բարձր է ստորագրությունը։ Եկել կտրեն, ստորագրությունը։ Հա, դա ավելորդ բան է։ Ներություն չլինի։ Հա, ինչ ասեմ, ասենք, եթե պաշտոն ես տալի ոչ մի լիազորություն չունի, մենակ պիտի ստորագրի, չստորագրել անցնելու է, անդե տենց է, չէ՞ բաները։ Ստորագրեց անցնում է եւ այլն։ Լավ էլի Են ոնց է ինքը ասում է ծառերը պիտի արմատախիլ անեն։ Այս ամբողջ էս սեցը էս գործակալական, այսինքն պիտի արմատախիլ անենք, հանենք, վառենք։ Կարիճին ոնց էս վառում, որ կարիճը չգա հոտից։ Այդ հոտը աշխարհով մեկ տարածի, որ սրանից հետո Հայաստանը այդ մտադրությունով ոտ դնող, այդ են որ գնում են Լոնդոներ, որին նայում ես Լոնդոնում է սովորել, որին նայում ես բանում աշխատել աստե այնտեղ, այդ դուրսը գնացած եկածները, որ գնում են այնտեղ վերբով կայնելնում, գայս են այս երկիրը սիրելով քանդելու, Հայաստանը սիրում են, հա։ Այդ դրանց պետքա ստեղ չտրվի, պետքա օրենք լինի։ Չտրվի այդ հնարավորությունը։ Որ մեկի նայում ես պատգատովկեն անցել է Եվրոպան ինչ արեց։ Երբ որ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը համագործակցելով ԻԳԻԼ-ի, հա, համաշխարհային տերորիստական օրգանիզացիայի, Պակիստանի, Ադրբեջանի, Իսրայելի եւ բոլորը միասին հարձակվեց մի հատ փուճուր փոքր ու սկսեցին կոտորել, մորթել։ Ինչ արեց միջազգային, ասենք այդ UN կոչված։ Դրանց օֆիսը вообще պիտի տշենք դրանց դից դուրս։ Միսկի խումբը ինչ արեց։ 30 տարի մեզ ասեց պուպուշ, ման խաղ լուծումը ալտերնատիվ չունի։ Երբ որ Ադրբեջանը հարձակվեց, Միսկի խումբը ինչ արեց։ Կանգնացրեց 44 օր կոտորեցին, մորթեցին,
հողերը բանը, ասենք էլ ում էր պետք, որ այսօր ասում են Մինսկի խումբը վերադառնանք Մինսկի խումբը ապացուցեց իր կարողությունը կանգնեցնել կամ թույլ չտալ տեղի ունենա այդ արհավիրքը։ Չկարողացան, չէ՞։ Մենք պիտի անենք աղջիկ ջան, մենք եթե ուժեղ չենք, այն օր ասեցի, եթե քո չկզես, քո վերից ոչ մեկ չի թռնի ասի հավալա։ Պիտի կզես որ վերովը թռնեն, կանգնած ժամանակ վերովը մի հատ աննորմալ նեգր կարող է կարողանա թռնի բասկետբոլիստ, ուրիշ ոչ մեկ։ 9-10-ին հանրահավաք։ Ուֆ։ Ստորագրեն, հետո բերեն։ Ինչ ստորագրեն։ Ինչ ստորագրեն, այսօր մեր հողի վրա Վարդենիսում պոստ են դնում։ Մեր ճանապարհ, այսօր մեր երեք գնում եմ Վայոց ձոր, այն իմ վայնի մեքենայով։ Իմ երկիրի մեջ երեխեքս հետս են։ Ես մտածում եմ, այս մեքենան դե ճանաչված է։ Կարող է այսօր գնամ երասք ու ճակատից խփեն։ Այդ պավարոտի վրա, որ 200 մետրի վրա են։ Այս վերջերս ում խփել են, պատասխան ստացել են, ասենք ինչ ա եղել, այդ ադրբեջանցիներին կամ ադրբեջանի այս որ խփել են վերջերս, տրակտորիստին խփին, ինչ որ բան, այն ժամանակ գոնե գիտեին, մի հոգի խփում են, 10 հոգի խփում էինք, հաստատ խփում էինք։ Անպայման չէր այդ մասին հայտարարվել, բայց գնում էին մեր սպես նազի տղեկը, զինվոր էին խփում, գնում էին 10 հոգի խփում։ Ես ինքս մասնակցել եմ օպերացիայի, որի ժամանակ 21 հոգի ջնջխեցին, 3 հոգին որ Թալիշում բանում D30-ով խփեցին, սպանեցին։ 21 հոգի գնացին ջնջխեցին, 21 հոգի։ Իրանց այս թաղման օրը, հենց իրանց թաղման ժամին, վիդեոն էլ նկարել եմ, գցել եմ այն ժամանակ համացած։ Իսկ հիմա խփեն պիտի ասեն, վայ, ադրբեջանցիների երասխում կրակեցին, հայ ընտանիքի վրա ու անցներ գնալ, չէ, ոչ մի բան։ Այդ մարդիկը դեպել բանա, ինչա։ Ամենաթողությունը ինչ ուզեն կանեն, դու քո երկրի մեջ վախենում ես։ Ես այսօր Գորիս Ղափան չեմ կարող գնամ։ Իրանց կողմից փնտրվում եմ, չէ։ Ասենք, պատկերացնում եք կանգնացնի մեկ էլ տենա, ասենք։ Եվ մենակ ես չեմ ընդ Վովանա, Չախալյաննա, մյուսնա, քանի օգու, ում իրանք ուզում են դնում են բանը ռոզկի մեջ։ Գնանք այդ մեր երկրի մեջ մենք չենք կարում ազատ տեղաշարժվենք։ Դուք հասկանում եք դրանից են կողմ ինչ պիտի անեն, դեսի երկիր չկա ուրեմն։ Ես մտածում եմ, որ ճանապարհով գնամ, իմ երկրի մեջ չեմ ասում ուրիշի, այն ժամանակ գնում էինք դիրքեր մեր վրա կրակում էին, հարձակվում էին, ընդունելի էր դիրքեր։ Էլի ընդունելի չէր, բայց հասկանում ես, որ դա դիրք է, այնտեղ դիվերսիա էր ելնում, քանի անգամ են կրակել մեր մեքենայի վրա, այդ մի անգամ են նկարել, հող մի անգամ չեն կրակել, քանի անգամ այդ մեքենայի վրա կրակել են, դիվերսանտ ա եղել, ինչ ա եղել, բայց այնտեղ դիրքերում էինք, հիմա մեր երկրի ներսում տեղափոխվելուց մենք պետք է հաշվարկ անենք, որտեղով գնամ, որ չընկնեմ ադրբեջանցու ձեռ, դրանից էին կողմ, ինչ պիտի ստորագրեն։ Երկիրը տվել են ադրբեջանցի գայշնիկը կանգնացնում հայ։ Հայ բարոթի կանգնում դու գանում ավազում մանաթով կմուծես։ Ասենք դրանից եկում ինչ անեն։ Ես ուզում եմ հասկանամ, ասենք էլ ինչ պիտի անեն, որ մենք հասկանանք, որ երկիրը տալիս է։ Ու արդեն մեծ մասը տվել է։ Արմատախիլը պետք է անել, ինչ պետք է անել։ Տվողներին պետք է արմատախիլ անել։ Այս իշխանությունը պիտի հեռացնել, ուրիշ ձև չկա։ Պիտի հեռացնել բոլոր ամեն գնով։ Պետք է հեռացվի։ Ուզում են մի հատ էլ հոդված գրեք վերես։ Ես ասում եմ, Արցախը ուրացողին ասում է դավաճան, ոչ։ Արցախը հանձնողին է, երեխեքին սպանողին է։ Երկրի հողերը, մեր գյուղերը ադրբեջանական անուններով, դրանք բոլորի պետք է հեռացնել։ Դրանք թշնամիներ են արդեն, դավաճան չեն։ Դավաճան պետք է քեզից ելնեն, դրանք մերը չեն։ Մենք բերել ենք օտարներին, դել ենք մեզ իշխանությունը, զարմանում ենք ինչի։ Ինչ են տալիս։ Հələ Ադրբեջանում թող մի հատ կարգին հայ բերեին դնեին, տես ոնց է բանը տալիս մեզ, Լենքորանով, բանով միջև Բաքու։ Չնայած ուրա մեզը տենց բախտ։ Միշտ մեզ են դրել են Պարսի, եսի։ Եվ ինչպես դուք արդեն նշեցիք, այո, իշխանության զավթումը այդպիսի հոդված են վերաիմաստավորել բարձր ձեր դեմ։ Ջաննաման են, ինձ թոտ անեն, գնդակարեն, իզնով հարցան, երկիրը վարյա գնում։ Ինքան չնչին հարց է հետի։ Ինչ ուզում են անեն։
ասենք թե 10 հոգու էլ տարան գնդակարեցին կամ այդքան երեխա սպանել են, ես բիձա արդեն բան մարդ եմ ինչա 50 անց մարդ եմ, բիձա չեմ իհարկե, բայց 50 անց եմ։ Իմ հոդված կտան թե բան կարծում եք Տիգրան Չոբանյանն է նստած հիմա մտածում, այն դժոխքի բանով անցած տղեն մտածում է այդ մասին, որ մեզ վայ դատելու են բան։ Լավ է այդ մյուս կռվի ժամանակ, որ ավելի վատ է լինելու, եւ այդ կռվը չի լինելու Մարտակերտում կամ բանում, ստեղ է լինելու։ Մենք կլինենք ապահով բանդի մեջ։ Ամենաապահով տեղը, տեսակ են երկու թուրքին ինչ ապահով Շուշին, սաղ վարի տվեցին այն երկու թուրքը, որ Շուշիում են, զենց հագթված թշերը կարվիր գնացին։ Երեխա սպանած տեղ ամենաապահով տեղում են Շուշի բերդում։ Որ կռիվը սկսեց 2-3 տեղ ապահովնելու։ Ազգային ժողովի շենքը, եթե այնտեղ կլինեն այսօրվա իշխանավորները, կառավարության շենքը ո՞նց էր Արցախում։ Մի հատ ռումբ ընկավ։ Դե թող այնտեղ լիներ այն կառավարությունը, որը որ այնտեղ պետքա լիներ իրականում։ Տեսեք առաջինը ռումբը որտեղ էր ընկնում։ Դե թող այնտեղ լիներ այն տղեկը, այն իսկական գեներալներն ու բանը, տեսեք ընդ ոնց էր 10 հատ ռումբ առաջին ընկնում, միջև կռիվ սկսելը։ Բապ կարծում եք ինչի չէին խփում այդ շենքին։ Բա խփեին խայտարակը նեն այդ գործը Շուշին չհանձնեին։ Չէին խփում, որ Շուշին հանձնեն, որտեվ Շուշի հանձնողները այնտեղ էին նստած։ Ասեք դա ակնհայտ չի։ Ոնց կարող այդտեղ մի հատ գյուղացու տուն տրակացվի, բան այնտեղ, չգիտեմ, այդ Ատամնաբուժի բանը այդքան ռումբեր են գնի եւ իշխանության շենքի վրա ոչ որտեվ իրանց թանկ մարդիկ ընդեղ էին։ Իրանց այդ պայմանավորված մարդիկ ուրեմն ընդեղ են։ Ես տես եզրակացության եմ գալի, ուզում եք գնդակարեք ինձի։ Եվ դրա համար որպեսզի ապացուցվի, որտեվ իմ ասածը ապացույց չի, ոչ էլ բանա։ Պետք է անպայման դատավարություն լինի։ Եվ այդ ամեն ինչը օրենքի սահմաններում բացահայտվի։ Բայց դրանից հետո իրոք պետք է բոլորին մեղավոր ճանաչելուց հետո, ովքեր որ մեղավոր են, սամասուդը ճիշտ չի, դրանից հետո պետք է իրանց ասել եմ, քցեն հունուտի կիրճը, իրանց լեզով ասած ջդրդուզ, հապիտան են ջդրդուզ, ոնց է նժդե տարե մի 200 հոգու, պիտան են ու լցնեն,